Շնորհակալություն, Տիկին Սարգսյան, դուք նշեցիք, որ աջակցում եք, չէ՞, Փաշինյանին իր գաղափարներում, այդ դեպքում ինչի է ընտրական ներկուսակցական պրոցեսի միջև միացել, չեք առաջադրվել, ճիշտ է, ձեր գերատեսչությունը ուժային է, բայց ամեն դեպքում ձեր պաշտոնը քաղաքական է, դուք ինչու եք ըստերության խոսափում ասոցիացվել քաղաքացիական պայմանների ներկուսակցության հետ, եւ Տիկին Սարգսյանը բազմաթիվ վարորդներ արձանագրում են այն մասին, որ գիշերային ժամերին երթևեկության մեջ շատ հաճախ հանդիպում են թույլատրելի պայծառությունը մի քանի անգամ գերազանցող լուսածակներով տրանսպորտային միջոցների եւ ըստ իրենց բարեկներ գրեթե ուշադրություն չեն դարձնում այս խնդրին, դուք ինչ եք կարծում, այս խնդիրը ինչպես պետք է լուծվի։ Նշեցիք, որ հոգևորականները դիմում են եւ իրենց անվտանգության համար երաշխիքներ են, խնդրում ծառայությունը իրենց համար մատուցում, այս դեպքում ինչու մյուս թևի հոգևորականների համար այն նույն պայմանները չեն ապահովում, որովհետև մենք տեսանք, որ Թալինում համայնքապետը թույլ չի տալիս Սարագածովի թեմի հոգևորականին մտնել եւ պատարակ մատուցել, ըստ էության իր, այսպես ասած, մասնագիտական գործունեությունը ծավալել։ Եվ մեկ հարցը սոցիալական ցանցերի հետ կապված, ես չգիտեմ ներքին գործերի նախարարությունը, թե ոստիկանությունը այս ուղղությամբ վերահսկողություն իրականացնում է թե չէ, բայց ըստ իս լրջագույն խնդիր է TikTok-ի լայվ ծրագրերը, որտեղ մենք գիշերային ժամերին, 1-ին, 2-ին, անգամ 3-ին տեսնում ենք, որ ծնողների իրենց անչափահաս մանկահասակ երեխաների հետ լայվ ռեժիմում են եւ ինչ-որ երեխաներին այլ օգտագործել են, ինչ-որ ակնկալիքներ ունեն մյուս հետևորդներից, մեկ այլ դեպքում տեսնում ենք, որ դպրոցահասակ երեխան միանում է անհրաժեշտ անծանոթ տղամարդու եւ կնոջ ետերի, որտեղ այդ երեխայի հետ սեռական հայրանքներ հնչեցնելով են խոսում, դուք ինչ եք կարծում, ունի անելիք այստեղ ոստիկանությունը, թե չէ, եւ ընդհանրապես մոնիտորինգ անում եք այդ ծրագիրը։ Շնորհակալություն հարցադրումների համար, պարոն Կիրակոսյան, եթե հարց բաց թողնեմ, անպայման հիշեցրեք։ Առաջինը առաջիկա ընտրությունների համար կուսակցական ցուցակով չառաջադրվելու մասով։ Հարգելի գործընկերներ, ես ինչ պետական համակարգում աշխատում եմ, ես եղել եմ անկուսակցական եւ անկուսակցական լինել եւ քաղաքական օրակարգի կիսել, վարչապետի առաջնորդությամբ քաղաքական օրակարգի կիսել, գաղափարներին նվիրվածություն ունենալ, դրանք իրար չբացառող բաներ են։ Ես եթե չուզենայի ասոցիացվել քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ, ես չէի լինի Հայաստանի Հանրապետության կառավարության անդամ, ուղղակի։ Ես չէի լինի իշխող թևի մեջ ըստ էության ներկայացնելով ներքին գործերի նախարարությունը։ Կուսակցական լինել չլինելը անձնական ընտրություն է, ես գոնե թե նմանատիպ ռեժիմով հանրությանը ներկայանալու ցանկություն այս պայծրությամբ չունեմ, բայց դա չի նշանակում, որ չեմ շարունակում պաշտոնավարել եւ առաջ տանել այն քաղաքական օրակարգը, որն այս պայծրությամբ Հայաստանի Հանրապետությունը որդեգրել է, կա կառավարության ծրագրում էր այլ ռազմավարական մոտեցում եւ ես շարունակելու եմ ներդնել առավելագույն ջանքը Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից անանած քաղաքական օրակարգի առաջ մղման համար։ Երկրորդը, լուսարձակների մասով, պարոն Կիրակոսյան, անցած տարի նորից բարձրացրել էիք հարցը, իրականում դե հիմա կասեմ ինչի չի լուծվել կամ ոնց եք մտածում, որ պիտի լուծվի։ Հիմնական երկու լուծում որպես այդպեսին քննարկել ենք հիմա վերջնականացման փուլում ենք։ Առաջինը լուսարձակների լույսի չափման հետ կապված հարցերն են, որոնք որ մեր մասնագետների պնդմամբ նկատում եմ հանրապետությունում տարբեր դեպքերում որ քննարկում են, շատ հաճախ գնահատվում են ավելի բարդ, չգիտեմ, ոչ արդյունավետ լուծում որպես այդպեսին եւ ունենք երկրորդ առաջարկը, որ ճիշտ կլինի տեղզնման կայանում, տեղզնության ժամանակ ստուգաչափվի բոլոր լուսարձակները, մնացյալ հնարավոր մասերը, որոնք որ կարող են խնդիր առաջացնել եւ գնանք տեղզնման ճանապարհով։ Հիմա փորձում ենք վերջնականացնել ի վերջո գալ մի կետի, հասկանանք որ ճանապարհն է մեզ համար նախընտրելի, որովհետեւ երկու շերտերն էլ հարցեր ունեն։ Օրինակ տեղզնման մասով կարող ենք ասել, որ ամեն տարի ենք անցնում տեղզնում եւ դա չի երաշխավորում, որ հնդհացս լուսարձակները չեն փոխարինվի եւ այսպես շարունակ։ Այս նուրբ շերտերն են, որոնք որ թույլ չեն տալիս մեզ ճիշտ լուծում դուրս բերել, բայց կարծում եմ առաջիկայում կգանք մի հանգուցալուծման, անկախ նրանից շատ լավը կլինի լուծումը թե ոչ, բայց X կետում պիտի ավարտենք այս քննարկումները եւ վարչարարությունն ապահովենք։ Ինչ վերաբերում է
Մյուս ձեր նշած իհարկե տերմինոլոգիա, մյուս թևի հոգևորականներին Հայաստանի Հանրապետության իրավապահ համակարգը թևային հոգևորականություն չի ճանաչում եւ եթե անձը դիմում է իրավապահ համակարգին, կա նախաձեռնված վարույթի շրջանակներում կա պաշտպանական միջոցի կիրառման մասին որոշում, այդ որոշումը կիրառվում է, անկախ նրանից դու հոգևորական ես, թե հոգևորական չես։